գործով Սիմոնյանին հարցակնելու համար պահանջվել էր թարգմանիչ։ Նշանակված թարգմանիչ Արմինե Մինասյանի կողմից ներկայացված տեղեկանքում, որն արդարադատության նախարարության կողմից 2012 թվականին տրվել է անժամկետ, նշվում է, որ թարգմանչի որակավորում Արմինե Մինասյանը ստացել է մասնակցելով ռուսաց լեզվի նոտարական գործողությունների որակավորման ստուգումներին և վաստակել դրական միավոր։ Դուժողի իրավահաջորդ վիպարի Սիմոնյանը ներկայացված փաստաթուղթը բավարար չհամարեց և փորձեց ճշտել, արդյոք թարգմանիչն ունի համապատասխան մասնագիտական բարձրագույն կրթություն։ Թարգմանչի կողմից ներկայացված ՎԿ-ական լիպարի Սիմոնյանը բացարձակ հայտնեց նրան։ Արմինե Մինասյանը իր հերթին առարկեց, ասելով, որ ինքը բազմիցս մասնակցել է տարբեր դատական նիստերին որպես թարգմանիչ։ Դատարանը որոշ ժամանակով խորհրդակցական սենյակ հեռանալուց հետո կայացրեց համապատասխան որոշում։ Թարգմանիչ Արմինե Քաջիկի Մինասյանին հայտնած բացարձակը մերժել է։ Բարձրաբանվում է, որ դատարանի որոշումը կայանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգիրքը չի սահմանում որևէ մի որակավոր ՎԿ-ան Սիմոնյանի ցուցմունքը լսելուն, ՎԿ-ն ցանկացավ տեսանկարահանվել, փոխարեն նման հրամասն նկարագրեց, թե դուժող Հարություն Գրիգորյանը և ընկերուհին ինչ հաջողականությամբ են այցելել Վարդբաղի հանգստյան գոտի։ Իդեպ ՎԿ-ն արդեն 4 տարի է բնակվում է Վարդբաղում։ Ըստ նրա տված ցուցմունքների իրեն միշտ հետաքրքրել է, թե ով է իր իսկ խոսքով ասած Հարութ Ձյաձյայի ընկերուհին, սակայն վերջինիս միշտ թիկունքից է տեսել։ Խորհրդավոր կնոջը ՎԿ-ն արտաքնապես տեսել է այն ժամանակ, երբ նա ամուսնու ամբաստանյալ Արման Կատունյանի հետ է եկել միևնույն հանգստյան գոտի։ Դուժողի իրավահաջորդի շահերի պաշտպանային հարցին, թե արդյոք Հարություն Գրիգորյանի հետ մշտապես միևնույն կինն է եղել, ՎԿ-ն հաստատեց, որ այո, նրան զբաղեցրած տնակում միշտ միևնույն օծանելիքի բույժն է եղել։ Աննա Սիմոնյանի հարցակնությունից հետո դատարանի միջնորդությամբ հանդես եկավ մեղադրող Լևոն Պետրոսյանն այն մասին, որ կա անհրաժեշտություն օպերատիվ հետախուզական միջոցներով պարզելու հանցագործության գործիք հանդիսացող ատրճանակն ում կողմից և ինչպես է ձեռք բերվել։ Arkadaşlar
Հանրապետության հանդես եկավ նաև Լիբարի Սիմոնյանը, վերջինս նշեց, որ հարկավոր է որպես ՎԿ-ն ներգրավել նաև Գետքի համայնքապետ Հովիկ Մխիթարյանին։ Հովիկ թորգոմի Մխիթարյանը չէր հարցակվել սույն քրեական գործով։ Եվ պարշը, անձամբ ինքն է հայտնաբերել դիակը, թե այլ անձինք են հայտնաբերել, արդյոք դիակը հայտնաբերելուց հետո նրանք տեղաշարժել են այն, թե ոչ, և արդյոք մինչև հայտնաբերել է, որևէ դեպքի ականատես եղել են, թե ոչ։ Պաստաբանի միջնորդությունը բավարարելուց հետո նախագահող դատավորը հետաձգեց նիստը, հաջորդ նշանակվեց սեպտեմբերի 4-ին։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։